Bonjour à tous, esorva mes uterort tasse, vernagervatsa, parler au parlement. Parler au parlement. Sa barakharam, dasi mej mi hat khagha linelu, vorov portselu enk gushakel, tes parlen inch karalini, yev astaydem parlement barra nuynpes, ha? Chnayatsov vor ushadir a kartum, ha, parlement barra. Մի քանի անգամ էլ եթե ուշադիր լսես, կարող է հասկանաս, հա? Parlement. Parlement. Միգուցե ուրիշ լեզուներից արդեն հասկանալի լինի, ես նկարնել ոնց որ հուշելու համար է, հա? Մինչև առաջ անցնելը մի հատ էս օ-ին, հա, նայենք, թե էս օ-ն ինչ է, որտեղից է գալիս. Parler barre, հա, ֆրանսերենում. Ինքը այս a մասնիկը ունի. Հենց որ գրում ենք parler barre, իր հետևից էս an միշտ լինում է։ Ուրեմն parlement barre, le parlement, հա, ինքը արական սեռ է, այս le-ն արական սեռն է ցույց տալիս, հա, դրա համար էլ դառնում է au parlement, հա, երբ որ an կա, օրինակ ինչ որ բայ է, մեր այսօրվա թեման բայերն են արդեն, Parler, օրինակ, բայը ունի էս a մասնիկը, որ գալիս է, հա, իր հետևից։ Ու երկրորդ բառը, եթե արական սեռի բառը, այդ դեպքում an լույնա գումարվում ու դառնում է o, հա, parler, au parlement։ Իսկ հիմա այ ըստեղ մի հատ սենց օրինակ, հա, je parle à la présidente։ Հենց նոր ես պատմում էի a գումարած l հավասար է o, իսկ ստեղ à la présidente։ Ով հասկացավ, թե ինչի, մի քանի օրինակ էլ նայենք, tu parles à ton frère, նորից le frère, ինք հարական սերիա, բայց ton frère, հա, ստեղ էղել à ton frère։ Հիմա փորձի հասկանալ, թե ինչու, հա, այդ հատուկ բառը ընդեղ ընդգծած է, այդ կարալինի Mon frère, ton frère, son frère, եւ այլն, եւ այլն։ Եվ վերջին օրինակը, je parle au président։ Այստեղ ուշադիր, առաջին օրինակը à la présidente, բայց au président։ Հա՞, այսինքն շատ հստակ ակնհայտ է, թե որ դեպքում է, հա, au լինում, որ դեպքում դաշը, եթե արական սեռի բառը ինքը միևնույն է մնում է, հա, an մնում է, չի դառնում o, եւ ասենք որ դեպքերում է, երբ որ ասենք թե արդեն դառնում է o, ոնց որ parler au parlement, այս դեպքում էս an parlement բառի դեպքում ինքը ցույց է տալիս ինչ որ տեղ, հա, ես խոսում եմ ինչ որ տեղում, վերջին օրինակում ինք օրինակ ցույց է տալիս ինչ որ մեկի հետ։ Ինչն այս բոլոր էս 3 օրինակում էլ ինքը ցույց է տալիս ես խոսում եմ ինչ որ մեկի հետ, հա, այստեղ երկրորդում նորից ինչ որ մեկի հետ, երրորդն էլ ինչ որ մեկի հետ։ Այս an այդ ֆունկցիան է կատարում կոնկրետ էս բառի դեպքում։ Okay։ Այսքանը շատ չենք գլուխ ցավացնում, չենք անգիրանում, կարելի է ընդհանրապես մի շաբաթվա, երկու շաբաթվա ընթացքում մի քանի անգամ նայել այս տեսանյութը, այս հատվածը, հա, սենց այս 3 օրինակը ուղեղի մեջ տպել, հիշել ու անցնենք առաջ։ Հիմա նիայլ բայ էմե, որը մեզ արդեն ծանոթ է նաև մեր նախորդ դասերից, եւ կողքի նկարն էլ իրան հուշում է, հա, մեր թեման բայերն է, բայերը գործողություններ են, հա, ինչ անել։ Ուրեմն հիմա, եթե դու անկապ չգիտես այս բառը ինչա նշանակում, ըստ պատկերի փորձի գուշակել, թե ինչ է ինքը նշանակում, ինչ անել։ Շատ պարզ է, շատ ակնհայտ է, դրա համար էլ չեմ մեկնաբանում։ Հիմա հանձնարարություն։ Ուրեմն խոնարհված ձևն ենք գտնելու, նորից եմ հիշացնում, conjugaison de ու մեր բառը, որը որ մեզ պետք է, հա, տվյալ դեպքում պետք է գտնել conjugaison d'aimer, այստեղ գրված է արդեն, մենք սիրում ենք, նրանք սիրում են, դու սիրում ես։ 3 շատ պարզ նախադասություն,
Հենց հիմա պաուզատուր ու հենց հիմա փորձի, օքեյ, տնային պետք չի թողել, հետո պետք չի թողել, մեկա հետո չես անի։ Կամ կոմոդ, ինչ-որ դակումենտի մեջ, կամ կոմենտների մեջ, փորձի։ Թեկուս սխալով, հենց հիմա արա։ Փորձը փորձանք չի բերում, եթե սխալվես էլ ոչ մի ահավոր բան, շատ կարևոր է փորձել, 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 հա, անընդհատ։ Եվ ահա այստեղ ուրեմն իմ խոստացված խաղը, մենք այստեղ ունենք 4 բար և 4 նկար, բայց ուրեմն բարերն ու նկարները պետք է իրար հետ բռնացնես, այսինքն իրանք մի քիչ թարս են շարած, բայց 4 նկարը համապատասխանում է 4 բարին իմաստներով։ Հիմա մի առաջին անգամը ուղակի փորձում ես իրար հետ համակցել։ Հիմա, երկրորդ անգամը, ես արդեն մի քիչ օգնում եմ, հուշում եմ, Էմեն արդեն հանդիպեց ես դասում, Բաղլեն, փորձենք հասկանալ Բաղլեման բառով, որը որ այդ նույն արմատից է գալիս, հա, անգլերենում օրինակ ասում ենք Parliament, ռուսերենում Parlament, հա, մի հատ հենց ես Բաղլեման բառը դաժը կարաս վիդիո պաուզատաս, Google Images, հա, Google-ում գրես Բաղլեման, ու նկարները բացես, տեսնաս, թե նկարների մեջ ինքը ինչ է բերում, օքեյ, ուստի դու կհասկանաս, բայց նաև բառը արդեն հուշում ես, Parlament-ում, հա, այդ տեղում, այդ Parlament-ում, ինչ են անում մարդիկ անընդհատ, ընդդիմությունը կառավարության հետ, կամ ընդդիմության տարբեր կուսակցություններ մեկը մյուսի հետ անընդհատ ինչ են անում, հա, որը կլինի։ Երրորդ բառը մախշե, հա, մախշե, նորից հուշում եմ տալիս, ուշադիր լսի, մախշ, կամ օրինակ ռուսերենում մարշ, կամ շագըմ մարշ, ըստ իմ հուշման, հա, այս կողքի նկարներից որ մեկը կարա լինի։ Եվ եթե այն երեքը լրիվ ճիշտ կուսակում ես, արդեն 4-րդը կարծում եմ ակնհայտ կլինի, հա, որ մեկն է իր նշանակությամբ։ Իմաստու գելու համար նորից անում ենք հանձնարարություն, ահա մի նախադասություն, Բաղլեն, ես հենց ֆրանսերեն բառն եմ թողել, որ քեզ հուշում չտամ, դու ամբողջ ես նախադասությունը թարգմանի ֆրանսերեն ու հիշի, որ Բաղլե ա, այս ան Բաղլեի դեպքում, միշտ մնում ա իրա հետ, պաուզատուր հենց հիմա թարգմանի։ Ընդվորում հետ բառը այս դեպքում հենց անա, հա, ոնց որ նախկինում արդեն բացատրեցի, ան նշանակում է ինչ-որ մի տեղ կամ ինչ-որ մեկի հետ։ Ի հակադրումը, օրինակ, դու մախսե կոքրոջ հետ, հա, այստեղ հետը արդեն սովորաբար ֆրանսերենում ուրիշ բառ է, ավեկ, հայերենում իրան դնում ենք վերջում, հա, կոքրոջ հետ, ստեղ քեզ հուշում եմ տալիս, ֆրանսերենում պետք է լինի հետ, քո, կրոջ, օքեյ, փորձի, և հիշի, որ այս բայը պետք է նաև խոնարես, օքեյ, դուի դեպքում ինչ ա լինում։ Նա մոնտրե մեր սենյակը։ Մենք Էմե ձեր քաղաքը։ Ստեղ ոնց որ նաև պարս ներկանա, հա, մենք բայերն ենք նայում ու սովորում ենք արդեն պարս ներկայով ինչ-որ նախադասություններ կազմել, ես ուզում եմ, դու գնում ես և այլն, հա, դուք մանժե նրա պանիրները, մանժե մեր ցուցակի մեջ չկա, նոր, բայց շատ կարևոր բայա, ուրեմն մանժեն գործ ունի պանիրների հետ, պանիրն էլ սուպեր ֆրանսիական թեմա է, ֆրանսիայում հարյուրավոր, միգուցե հազարավոր տեսակի պանիրներ կան, հա, պանիրները ինչ են անում մարդիկ, հա, այս մանժե բառը ու ֆրանսիացիները հատկապես ինչ են անում պանիրները, հա, այդ բառը հուշում է մանժեի իմաստը, եթե չգիտես նորից մի հատ Google Images-ով փորձի նայի, տես ինչ նկարներ ա բերում,
կարող ամի անգամից հասկանաս, մի հատ է Google Translate-ով փորձի։ Եվ նրանք շանտե նրանց երկերը, շանտե նորից նոր բառը, էլի շատ-շատ կարևոր բառը ֆրանսիական մշակույթի համար, հա, Ֆրանսիայում մենք ունենք Edith Piaf, Mireille Mathieu, Patricia Cass, Dalida, ու տենց շատ տարբեր մարդիկ, ով որ այս շանտեյով են զբաղվում, հա, և նաև դու հիմա պետքա փորձես խոնարես, հա, նրանք շանտե, նրանց երկերը, և երկ բառը, հա, նորից, անենց եմ ես սարքես նախադարությունները, որ երկը ինչ են անում, հա, այս երկ բառը քեզ ոնց որ հուշում ա շանտե բառի իմաստ։ Okay, ինչքան էլ ասեմ, մեկը էլի պետք է ասեմ, որովհետև շատ կարևոր է։ Փորձի, մի ասա հետո կանեմ։ Քո մոտ թեկուզ ինչ-որ Word document կամ ինչ-որ Notepad բացի, կամ ավելի լավ է comments-ների մեջ առանց վախենալու սխալներից, փոքր երեխան ոնց է մինչև քալել սովորելը, 1000 անգամ ընկնում է, չորեքթաթ համան գալիս, չէ՞։ Մեր մշակույթում մեզ մենակ հաջողությունների մասին են պատմում, բայց չեն ասում, որ հաջողության հասած մարդը 1000 անգամ չի հաջողել, հա, տապալվել է ու 1001-րդ անգամը նոր հաջողվել է, դրա համար մի վախեցի սխալներից ու փորձի, այդ շատ կարևոր է։ Ահա, մոտենում ենք մեր պարզ դասի պարզավարտին, այստեղ կացուցակ, սա նաև վիդեոյի կոմենտի չէ, նկարագրության մեջ, հա, այս ցուցակը ես կտեղադրեմ, ով որ չկարենա ինչ-որ պատճառով ես լինքը բացի, ես դրա համար եմ, հա, ես տակը գրել, այս է հենց ես նույնը, կարաս գրես Google-ի մեջ, հա, le 50 verb le plus fréquent, ու ինչ-որ ցուցակներ կբերի, ինչ-որ ցանկացած ցուցակ, առաջինը ենթադրենք, կամ հավանաբար հենց այս հղումը, որ կա, հա, այս վերևում, հա, լանդիղ, թխավո, այ, այս սրանով կարաս հենց տենաս այդ հղումն է, այդի բացես նայս։ Որեմն, այս ծուցակից, հա, 50 բայերի ծուցակից, ընտրի 5-ից 10 բայ, որոնք քո համար, հա, ես չգիտեմ, ով ես դու, կարողա դու ուսանող ես, կարողա, չգիտեմ, լրագրող ես, քաղաքական գործիչ ես, հիմա դու քո ոնց որ կրթությունը քո ձեռքերում պետք է գալես ու ինքդ ընտրես, թե ինչ բայեր են քեզ ավելի կարևոր, անհրաժեշտ, հա, մենք ինձ փուճուր քայլերով ենք անում առանց իդեալիզմի, առանց փորձելու մի անգամից մի տոննա բան սովորել քո համար, ըստ քո աշկի, ինչ կարևոր բայեր կան, հա, 5-ից 10 բայ ըղ վերջավորությամբ, հա, այս ըղով վերջացող բառերը հանի, իրանց թարգմանությունները փորձի գտնել, ասածս երկու մեթոդով, Google Images, նկարներ նայելով ու թարգմանելով, և սովորի ու կազմի նախադասություններ, սա պարս ներկանա ու ես շնորհավորում եմ, ով որ հասելա այս փուլին, դու արդեն փաստացի կարում ես կազմել պարս նախադասություններ, հա, պարս ներկայով, ֆրանսերենով, ինչը սուպեր բան է, ինչ նշանակում է, որ դու արդեն խոսում ես ֆրանսերեն, օքեյ, սա շատ կարևոր գիտակցում է, ու մի փոքր ոնց որ post-script-ում մի փուճուրիկ բան, այստեղ ale baie 50 ցուցակների մեջ անպայման պետք է լինի, որտեւ ինքը սուպեր կարևոր բայ է, հա, ֆրանսերենի մեջ, allen ինքը անկանոն բայ է, դրա համար մի հատ էլ առանձինայի conjugaison d'alle, հա, տես alle բայը ոնց ենք ֆրանսերենում խոնարում, որովհետև ինքը այն մյուս բայերից, հա, որ մենք նայեցինք այս սաղ բայերից, մի քիչ տարբեր է իր խոնարման ձևով, դրա համար իրան ոնց որ առանձին նայի, թե ոնց է խոնարվում, բայց էլի պետք չի փորձել անգիրանել, մենք անընդհատ հանդիպելու ենք իրան, օքեյ, այսօրվա համար էլ այսքանը, շնորհակալ եմ, որ իմ հետ եք, ով որ ուզում ա կարա share անի Facebook-ում, իր տարբեր սոցիալական ցանցերում, ինքը ինչը նաև օգուտ կլինի համ քո ընկերներին, ովքեր ուզում են ֆրանսերեն սովորեն, համ էլ ինձ,
հա, ով որ այս դասերը պատրաստում է։ Ցանկության դեպքում կարող ես օգտագործել օրինակ ֆրանսերեն ու ֆրանսերեն աճի համար #-երը, ինչի համար ես շնորհակալ կլինեմ։ Կհանդիպենք։